Աշխարհը ռուս-ուկրաինական պատերազմ է քննարկում։ Մեծ Բրիտանիայի զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավարը կարծում է, որ Ռուսաստանից առնվազն 5 տարի կպահանջվի Ուկրաինայի 4 շրջանի՝ Դոնեցկի, Լուգանսկի, Զապորոժեի և Խարկովի շրջանների ամբողջական վերահսկողության համար։ Այս նվազագույն նպատակներին հասնելու համար Մոսկվան կկորցնի ավելի քան 1.5 միլիոն զինվորական, կարծում է ռազմական ղեկավարը։ Իսկ Միացյալ Նահանգներում կառավարության հաշվիչ պալատը լրացուցիչ հաշվապահական սխալներ է հայտնաբերել Պենտագոնի Ուկրաինա ուղարկված 2 միլիարդ դոլար արժողությամբ զինամթերքի, հրթիռների և այլ սարքավորումների հաշվարկներում։ Ըստ այդմ սխալ գնահատման արդյունքում պարզվել է, որ Միացյալ Նահանգների օգնության բյուջեն աճել է մինչև 8.2 միլիարդ դոլար, ասվում է ԱՄՆ կառավարության զեկույցում։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգների ներքաղաքական կյանքին, Թրամփի կարծիքով Բայդենը որոշել է մրցավազքից դուրս գալ պալատական հեղաշրջման արդյունքում։ Մերձավոր Արևելք։ Մեծ Բրիտանիան ամենայն հավանականությամբ Իսրայելին զենք վաճառելու հարցում սահմանափակումներ կմցնի։ Ակնկալվում է նաև, որ Լոնդոնը միաժամանակ հետ կկանչի միջազգային քրեական դատարանի իսրայելական բարձրաստիճան ղեկավարների ձերբակալման հրամանի վերաբերյալ իր առարկությունները։ Անոմալ շոքեր են աշխարհում Կանադայից մինչև Մարոկո։ Կանադայի արևմուտքում անտառային ուժեղ հրդեհի պատճառով այրվել է զբոսաշրջային քաղաքի մի մասը։ Ըստ տեղական իշխանությունների, հրշեջները փորձում են հնարավորինս շատ կառույցներ փրկել։ Հրդեհներից հետո սաստիկ շոկից Մարոկոյում մեկ օրում ավելի քան 20 մարդ է մահացել։ Օդերևութաբանության դեպարտամենտը տեղեկացրել է, որ հյուսիսաֆրիկյան երկրի մեծ մասում երկուշաբթից չորեքշաբթի ջերմաստիճանի կտրուկ աճ է գրանցվել, որոշ շրջաններում հասնելով 48 աստիճանի ըստ Ցելսիուսի։ First, the European Union's Copernicus Climate Change Service. Այս թեմայով ՄԱԿ-ն է ահազանգում, միլիարդավոր մարդիկ կանգնած են ծայրահեղ շոկի համաճարակի առջև, նրանք մահանում են անմարդկային շոկից, քանի որ ամբողջ աշխարհում ջերմաստիճանը հասնում է 50 աստիճան ըստ Ցելսիուսի։ Իսկ Գերմանիայի ամենաբանուկ օդանավակայանը հինգշաբթի չեղյալ է համարել ավելի քան 100 չվերթ, քանի որ կլիմայի հարցերով ակտիվիստները համակարգված ջանքեր են գործադրել ամառային արձակուրդների սեզոնի գագաթնակետին, Եվրոպայում օդային ճանապարհորդությունը խափանելու համար։ Եվ վերջում ինքնատիպ նարնջագույն BMW M5-ի միակ օրինակը վաճառքի կհանվի բարեգործական աճուրդում։ Այս մոդելը եզակի է դարձնում այն, որ ներկված է Frozen Orange-ով, վերջերս արտադրությունից հանված BMW ինդիվիդուալի ֆիրմայի գույնով։ Մեքենայի վրա գնի սահմանափակում չի լինի և ամբողջ հասույթը կուղվի բարեգործական կազմակերպությանը, որն օգնում է գրագիտության և կրթական ծրագրեր տրամադրել Մոնթերեյ շրջանի անապահով երեխաներին։ Նանե Հերապետյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։